Աշխատանքային շաբաթվա վերջին օրն է այսօր, 23 հոկտեմբերի 2015 թվական օրը, ուր փադ բարի լույս ու թող այս լույսն իր հետ բարին բերի բարի առավոտ բացենյակի ու ֆորտունա մարզայինի բոլոր հեռուստատիտողներին, բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են հեռուստաէկրանների մոտ, ովքեր համակարգչով, ովքեր աշխարհի ցանկացած կետում, մեր օնլայն հարթակում fortuna.tv.am, բարի առավոտ։ Բայց մեր շատ սիրելի հեռուստատիտողներ, թող որ հրաշքի զգացողությունը ամբողջ օրվա ընթացքում ձեզ ուղեկցի եւ այսօրվա մեջ գտնեք մի կյանքումի նոր գույն, որը չեք գտել մինչեւ այսօր։ Ի դեպ, ուզում ենք նշել, որ գիտեիք արդյոք այսօր գովազդի օրն է եւ այո, Ռուսաստանը հոկտեմբերի 23-ը հայտարարել է գովազդի օր եւ 1994 թվականից արդեն նշում է, սակալի ասել նաեւ գովազդատուների օրն է, մարքետոլոգների, PR մենեջերների, ովքեր գովազդի մեջ են առասել։ Այո, եւ ինչպես ասում էր Իլիա Իլֆի եւ Եվգենի Պետրովի համահեղինակած ֆիլմի անմոռանալի հերոս Օստապ Բենդերը, գովազդը առևտրի շարժիչն է։ Եվ այո, գովազդը նա է, երբ որ մենք անհամբեր սպասում ենք, երբ պետք է ֆիլմի այն հատվածները, մանր մուներ հատվածները կան, ասեն եւ գային գեղեցիկ իրավելի պահը, երբ որ Թոմես բոլոր որտեղ ասում է, գովազդն է, հավաքվեք, հավաքվեք, սիրելիներ, դնեցիներ, հավաքվեք, գովազդ ենք դիտում։ Թող որ գովազդը միշտ այդպեսի հետարքի լինի։ Դու գովազդն ես, գովազդ։ Այո։ Անգելի հեռուստատիտողներ, բացական չէ, եւ հայտարարել այն լատինական անվանում ունի եւ թարգմանաբար հենց այսպես է թարգմանվում Ghost Barrel։ Եվ գիտեք ինչն է կարևոր, հարգելինես, որովհետև այն իսկապես բոլոր երկրներում ամենուշ անկախ թարգմանությունից, անկախ իր ձևաչափից գլխավոր նպատակը հենց գովազդի եւ գովազդում աշխատող մարդկանց մեկն է, տվյալ առարկան մյուսներից տարբերելու բոլոր հնարավորությունները ի հայտ բերել եւ ներկայացնել, այսինքն առանձնացնել վաճառվող առարկան նույնանման մյուս առարկաներից։ Ես ուզում եմ այս պահին շնորհավորենք բոլոր նրանց, իհարկե ոչ միայն ռուս մարքետոլոգներին կամ պարզապես այն մարդկանց, ինչ մեր հեռուստաընկերության այդ ոլորտում աշխատում։ Այո, մեր հենց սկսենք մեր հեռուստաընկերությունից եւ ողջունելով իհարկե բոլորին, մաղթենք հաճելի աշխատանք, գնահատելի աշխատանք եւ բավականին բարդ է անկախ ամեն ինչից, բավականին բարդ է աշխատել գովազդատուների հետ եւ յուրաքանչյուր աշխատանք, այս դեպքում նաեւ գովազդում իր դերն ունենալու, իհարկե համբերությունը գլխավորը պահանջում, ձեզ մաղթում ենք համբերություն եւ իհարկե թող որ գոհանաք ինքներդ ձեզնից առաջին հերթին ձեր կատարած աշխատանքի համար։ Իսկ հիմա գուցե իմ կողմից գովազդ չի, բայց մեր ռեժիսորը մի որակով, մի գեղեցիկ, մի հիասքանչ տեսահոլովակները պատրաստում է ես համար, եւ հիմա տեսնենք այսքան գովազդ հետո մեր սիրելի ռեժիսորը ինչ կմատուցի մեզ տեսահոլովակի տեսքով։ Վայելենք եւ վերադառնանք։ Վայելի սարգելի հեռուստադիտողներ ջան, Վայլույս, եթե հենց նոր միացար ֆորտուն ամազայնին, բացենյակն է, հարգելի հեռուստատիտողներ եւ բոլորին մաղթում ենք բարի առավոտ, եթե սուրճի լցված է, հաճելի զգացողություն, եթե նախաճաշը պատրաստ է, բարի ախորժակ, եթե որոշել եք տնից դուրս գալ, ուրեմն ձեզ բարի ճանապարհ ենք մաղթում, եւ թող որ այսօր ձեր ձեռնարկած բոլոր գործերը պսակվեն միմիայն հաջողությամբ եւ լավատեսորեն սկսեք առավոտը, որ ամբողջ օրը հենց այդպես էլ անցնի։ Սիրելիներ, իհարկե մարդկանց հանդիպելիս առաջին հերթին փորձում ես հասկանալ նա ինչպիսին է ձեզ համար հենց առաջին անգամ հանդիպելիս, ինչպիսի տպավորություն կարող է թողնել, առհասարակ նա ինչպիսի խառնվածքով է առանձնանում, եւ ոչ ավել, ոչ պակաս, այսինքն նայում ես ուղղակի նրա հայացքին, դեմքին, փորձում հենց աչքերից գրահել, բայց պարզվում է ոչ միայն աչքերը կարող են մարդու մասին ավելին ասել եւ նրա խառնվածքը ներկասնել, նաեւ հենց հոնքերը, աչքերի հայացք, ինչպես արդեն նշեցի, ինչպես նաև քթի կապացությունը, եւ այս ամենը իհարկե սերտ առաջություն ունի ոչ ավել ոչ պակաս բնավորության հետ։ Եվ այսօր մենք փորձենք բացահայտել մի քիչ եւ հուշումներ տալ, թե ինչպիսի մարդ է ձեր դիմացինը նայելով նրա արտաքին տեսքին։ Այո, մասնագետները յուրաքանչյուր ոլորտում կարողանում են հասնել հաջողության եւ մարմնի յուրաքանչյուր պահվածքից, մազերից, տեսքի ամեն մի դետալից կարողանան մարդու տեսակի մասին եզրահանգումներ անել, բայց այս դեպքում, երբ որ մենք խոսել ենք հոնքերից, շատ դժվար է կանած դեպքում, որովհետեւ նրանք միշտ կարողանում են գերավեստական մշտական մշակման ենթարկել, եւ կային կանայք, ովքեր այնքան են այսպես զսկտում հանում եւ նորտեղ ընդհանրը մնում է գրել, այստեղ ժամանակի եղել է։ Եթե հիմա քանի որ նորաձևությունն է թելադում է, չափանիշները ընդհանրապես չես կարող գրել, ինչպես կամ նկարում են, ուղղակի մի հատ գեղեցիկ հոնք են նկարում եւ դա դուրս է։ Այնուամենայնիվ հենց իրենք գիտեն, չէ՞, ինչպեսին է եղել նրանց հոնք ամեն առաջին անգամ։ Եվ առաջին պատկերացում հենց սա է, եթե մարդու հոնքերը հաստ են,
եւ ընդգծված այնքան ավելի անդրադարձելի ու համառ է նրա բնույթ էությունը։ Եթե հոնքի վերջավորությունը բարակ է, ապա նա խոսում է այն մասին, որ ձեր դիմացին ազնվաբարո է։ Իսկ հոնքի լայն բարձրացող վերջավորությունը խոսում է խիզախության եւ նախաձեռնող լինելու մասին։ Եթե մարդու հոնքերը երկար ու նուրբ են, հարգելինես, ուրեմն ձեր դիմացին է հանգիստ ու պահպանողական անձնավորություն է։ Աչքերից ավելի երկար շարունակվող էլեգանտ հոնքերը տվյալ անձնավորության խոր եւ ինտելեկտուալ լինելու մասին են խոսում։ Կարճլիկ ու բարակ հոնքերն էլ խոսում են այն մասին, որ տվյալ անհատականությունը բոլոր պայքարներից եւ բոլոր մարտական իրավիճակներից դուրս է գալիս հաղթանակած եւ նա կյանքին է մղում իր տեսակետը։ Կարճ ու կոպիտ հոնքեր ունեցողները շուտ սիրահարվող են եւ հակված են կարիերայի հաճախակի փոփոխության։ Եթե մարդու հոնքերը հազիվ նկատելի են, ապա զգուշացեք, ձեր առջև շատ խորամակ անձնավորություն է կանգնած։ Կարճ եւ խիտ հոնքեր ունեցող մարդը բնավորությամբ անկախ, ագրեսիվ ու բռնկվող է։ Կարճ, կոպիտ, միաժամանակ խիստ ու խիտ հոնքերը խոսում են չարության, անբարոյականության ու գրավչության մասին։ Եթե հոնքերի մի մասը թեքված է հակառակ ուղղությամբ, ապա դա համառության, անզիջողականության նշան է։ Իսկ դեպի ներքև թեքված հոնքերս ելնել զվկայում են իրենց տիրոջ խոնարհության մասին։ Ուղի գծով աճած հոնքերը խոսում են հնարամտության, վճռականության, շիտակության մասին։ Հոնքի մեջ տեղավորված սև փայլուն խալը խոսում են, որ տվյալ անհատականությունը յուրաքանչյուր քայլում կարող է միայն հաջողությամբ առաջ անցնել, նա շատ հաջողակ է։ Բումերանգի պես հոնքեր ունեցող մարդիկ էլ վկայում են այն մասին, որ իրենց տերը հայտնագործող մարդ է։ Գիտես ինչ հասկացա, Էդգար, կանեք, քանի որ սիրում են գեղարվեստական ձև հաղորդել, հա, իրենց հոնքերին, ուրեմն նրանք կարող են սա կարդալ եւ ինչպեսին որ ուզում են դառնալ, հենց այդպեսի հոնքեր ստեղծել իրենց հայացքում դեմքին դիմագծ։ Այո, իսկ նաեւ երբ որ լսեցի նախադասության սկիզբը, ուրիշ բան մտածեցի, եթե նրանք կարող են այդպես ձև տալ, նաեւ կարող են գուցե իրենց բնավորության այդպես համապատասխան ձև տալ, եթե կարող են հոնքերը փոխել, գուցե։ Այդ թողնենք իրենց։ Թողնենք իրենց։ Թողնենք իրենց։ Թող որ ամեն դեպքում յուրաքանչյուր փոփոխություն դրական լինի եւ ի բարություն դեպի մարդկանց։ Իսկ այժմ մենք պետք է դիտենք վարձահարդարում, այո։ Այո։ Հիմա ձերքերի շարժ ու ձևին ենք այս պահին հետևում, որից հետո կվերադառնանք տաղավար ու կխոսենք դեռ ամենահետաքրքրի մասին, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Դիմացին կարելի է բացահայտել ոչ ավել, ոչ պակաս, հենց իրենց հոգու հայելիներով, այսինքն աչքերով, նայելով դիմացինի աչքերին կարող են միանշանակ խոսել ու հասկանալ, թե ինչպիսին են նա, գոնե որոշակիորեն բացահայտելով, հա, նրան։ Խոսենք, թե ինչպիսի աչքեր ունեք եւ ինչպիսի բնավորություն է ձեզ կապում ձեր աչքերի հետ։ Այսօր, այսպես ասած, մարդից իջնում ենք հոնքերով, աչքերով չենք այսօր կհասցնենք հասնել, բայց ամեն դեպքում մեծ աչքերը վկայում են մարդու ընկալունակության, զգայականության, խիզախության եւ իշխանատենչության մասին։ Իսկ փոքր աչքերը վկայում են տիրոջ ինքնագոհ համար խանդոտ խառնվածքի մասին։ Եթե աչքերի ծայրերը ուղղված են դեպի վեր, ապա ձեր դիմաց զգացմունքային համարցակ ու վճռական մարդ է։ Իսկ դեպի ներքև ուղված ծայրերը խոսում են բարեհոգության, լավատեսության եւ ուշադրության մասին, այս մարդիկ շատ ուրախ է։ Եթե աչքի արտաքին անկյունը երկարավուն ու սուր է, դա խելքի եւ խորաթափանցության նշան է։ Եթե ուղված է դեպի վեր, ուրեմն դու գործ ունեք համարցակ ոչ խելամիտ, ագահ խառնվածքով տեր մարդու հետ։ Եթե այն փոքրիչ դեպի ներքև է թեքված, ապա ձեր դիմաց խոնար եւ համակերպող ազնվերություն է։ Եթե վերին կոպը կախված աչքի կենտրոնական մասում, հարգելիներս, ուրեմն մարդը խորաթափանց է ու ճարպիկ։ Եթե ամբողջ կոպը թեթևակի կախ է ընկած, ապա ձեր առջև գրավիչ, բայց նույն ժամանակ սառնասիրտ ազնվորություն է։ Աչքի կենտրոնից դեպի անկյունային հատվածը ձգվող մասում կախված կոպը խոսում է վատատեսության մասին։ Ստորին կոպի ընդհանուր կախվածությունը կանանց մոտ վկայում է ջերմության եւ կանացիության մասին։ Մեջտեղում փոքրինչ այտուցված ստորին կոպը խոսում է եսասիրության մասին, ընդհանուր առմամբ այտուցված կոպերը թևերին թե ստորին, հարգելի բարեկամներ, խոսում են կյանքից հոգնածության մասին, մի հոգնեք կյանքից։ Սա իհարկե մասնագետների կարծիքն է, սիրելի բարեկամներ, բայց թող որ մեր աչքերը անկախ կանխատեսումներից միշտ լցված լինեն ջերմությամբ, սիրով եւ միշտ խոսան մեր հավատարմության մասին, մեր մտերիմների նկատմամբ եւ ինչու՞ չէ ընդհանրապես որպես համարտկային արժեք, թե հայրենիքի եւ թե ընդհանրապես քաղաքի ամեն ինչի նկատմամբ։
Եվ իսկապես տարիների ընթացքում ինչքան էլ որ մարդիկ փոխվեն եւ ինչքան էլ որ կյանքը մարդկանց փոխում, հայացքում մնում է ինչ որ մի դետալ, ինչ որ մի կետ, որը երբեք չի փոխվում։ Ասում են, չէ, շատ էս փոխվել, միայն աչքերդ են նույնը մնացել։ Այս արտահայտությունը կարծում եմ բոլորն են, բոլորին է ծանոթ, եւ իսկապես թող ձեր աչքերում մշտապես լինի ջերմություն եւ իհարկե խոսի ձեր երջանիկ ու հաջողակ լինելու մասին։ Եվ ես արգախնիկ չեմ։ Մենք ասում ենք գաղտնիք չէ, որ նաև կարելի ասել գենետիկ ժառանգություն ունի աչքերը, որովհետև կարող են հայի աչքերը ասում են, չէ՞, թաղծոտ են։ Եվ գուցե սա հենց իսկապես մեր նախնիներից եկած այդ թաղծոտությունն է, որ ասում են աշխարհի որ սա իրեն հայրին տեսնես, հայի աչքերը թաղծոտ են, թող որ այս կարծատիպը կոտրվի եւ վերջականապես ասեն, որ իսկապես ամեն մի հայ ունի երջանկությամբ եւ ուրախությամբ լցված աչքեր զգացողներով։ Համաձայն ենք։ Ոտեր աչքերը միշտ ճպտանցելի հեռուստադիտողներ ջան, իսկ մենք այս պայն առաջարկում ենք տեսանյութ, մնացեք մեզ հետ։ Ողջույն։ Բոլոր ժամանակներում էլ նորաձևության մեջ եղել են իկոնաներ, որոնք ինչ որ չափով թելադրել են նորաձևությունը եւ որոնց ոգին էլ հետեւել են նորաձև կանայք ու աղջիկները։ Մեր ժամանակների նորաձևության իկոնա Վիկտորիա Բեքհեմը առանձնացրել է 5 կարևոր պայման ոճային կերպար ստանալու համար։ Առաջինը՝ ակնոցներ։ Ես հազվադեպ եմ տանից դուրս գալիս առանց ակնոցների, նշում է Վիկտորիա Բեքհեմը։ Դրանք շատ ոճային են եւ միշտ խորհրդավորություն են հաղորդում յուրաքանչյուր կերպարի։ Երկրորդ՝ ջինսեր։ Նեղ, լայն, երկար թե կարճ նշանակություն չունի, ընտրեք բացարձակապես ձեր կառուցվածքին իդեալական համապատասխանող ջինսեր եւ դրանք համադրեք սպիտակ վերնաշապիկով։ Դա եւս չափազանց ոճային է, ես հաճախ եմ այդպես անում։ Երրորդ՝ պայուսակ։ Պայուսակը երբեմն շատ ավելի կարևոր է, քան ամբողջ հագուստը։ Ես միշտ ընտրում եմ մեծ պայուսակներ։ Չորրորդ՝ բարձրակրունկներ։ Ինձ անհնար է առանց բարձրակրունկների տեսնել, է նշում է Վիկտորիա Բեքհեմը։ Դուք երեխայի հետ եք, դրա քարմար չեն, դուք երկար եք զբոսնելու, այս բոլոր հանգամանքները եւ պատճառաբանություններն ինձ չեն անհանգստացնում։ Դուք ուզում եք ամենագրավիչը լինել, թե ոչ։ Եվ 5-րդ՝ հագնվել միշտ իրավիճակին համապատասխան։ Ինչու եք դուք ջինսերով գնում երեկույթների կամ տոնական միջոցառումների։ Ուզում եք տարբերվել։ Այո, դուք տարբերվում եք, բայց ոչ լավ իմաստով։ Իսկ այժմ հարսանեկան զգեստների մասին։ Նրանք եւս պետք է լինեն նորաձև եւ համապատասխանեն նորաձևության ստանդարտներին։ Օրերս Նյու Յորքում անցկացվել հարսանեկան զգեստների հերթական նորաձևության շաբաթը, որի ժամանակ տարբեր աշխարհահռչակ ապրանքանիշներ ցուցադրել են իրենց հավաքածուները 2016-2017 թվականների համար։ Մենք եւս ծանոթանանք այդ նորաձև հարսանեկան զգեստերին եւ կհանդիպենք։ Սիրելի հեռուստատողներ, արդեն գան են բացենյակումը եւ գանեի հետ պետք է խոսենք միանշանակ որևէ հետաքրքիր թեմայի մասին, այսօր որն է առանձնացված եւ ողջույն։ Ողջույն, այսօր առանձնացված է ձմերուկը։ Սիրում եք։
Այո, բայց արդեն եղանակները ցրտել են եւ այնքան էլ չի իրավունքը մեր ու կամ մեջ ասած։ Ճիշտ է, ամեն մթերք, ամեն միջք, բանջարեղենի սեզոնին է ավելի համեղ լինում, չնայած մեկ-մեկ, ասենք ձմռանը կարող է սիրտը ձմերու կուզել, բայց այն չէ, ինչ որ կա։ Գանա ջան, առհասարակ ինչ է իրենից ներկայացնում, ինչ հետաքրքիր փաստեր ես ներկայացնելու խնդրում։ Ասեմ, որ եթե մենք ձմերուկ հիմա չենք ուտում, բայց լավ կլինի, ինձ թվում է, եթե իմանանք նրա օգտակար հատկանիշների մասին։ Մյուս տարվա համար։ Մյուս տարվա համար ի նկատի ունենալով այն։ Իրականում հնում մտածում էին, որ իհարկե հաճելի եւ համեղ մթերք է ձմերուկը, բայց այնուամենայնիվ ոչ պիտանի է համարվում օրգանիզմի համար։ Սակայն հետագայում պարզվեց, որ այնպիսի լավ օգտակար նյութեր է իր մեջ պարունակում, որոնք նպաստում են արյունաստեղծմանը եւ նրանք գտնվում են մեծ քանակությամբ ձմերուկի մեջ եւ իրենց տեսակի մեջ համարվում են եզակի։ Ձմերուկը, եթե մենք երկարատև օգտագործենք, կարող է բուժել գաստրիտը, անգամ քրոնիկ գաստրիտը կարող է բուժել, քանի որ ձմերուկը այնպիսի հատկություն ունի, որ խոլեստերինը մարդու օրգանիզմից դուրս է մղում, օգտակար է նաև հոդատապի, աթերոսկլերոզի և նմանատիպ այլ հիվանդությունների դեպքում։ Ասեմ նաև, որ շատ մեծ օգտակարություն ունի նաև ձմերուկի կեղևը, որը մենք շատ հաճախ իհարկե դեն ենք նետում, բայց քրոնիկ գլխացավերի դեպքում ձմերուկի կեղևը շատ օգտակար է լինում, հատկապես կարծեմ նաև, չէ՞։ Ահա, քանի որ հատկապես նրանից պատրաստում են հյութեր, իսկ եթե մենք մուրաբաք գերել եք ձմերուկի։ Ես չեմ գերել։ Հրաշք բան է, դա պատրաստում են կեղևի այն սպիտակ հատվածից։ Այո։ Եվ ասենք, որ մենք կտրում ենք սովորաբար նետում ենք, դրա համար այսպես ձևավոր կտրում եմ, շատ խամեղ եմ խոսում։ Հիմա ինչ առաջարկենք, մորաքրոջը ծմերուկ մեզ հյուրասիրելու համար։ Այո, երևի թե։ Երբեք այդ գարից չես։ Նոստալգի ապրեցի ես այն պահերի, որ ուտում էի ձմերուկի բրավա։ Դու ինչ տեսակի մարդ ես, Էդգար։ Եվ որ ձմռանը ձյուն են ուզում, ասում է՝ չկա։ Հիմա տեսնում ես այնքին ասում է՝ լավ, լավ, խնդրից չկա, ես կուղարկեմ Էդգարին, իսկ դու միանգ ծխառնվել ես իրար։ Գանե ջան, հետո ձմեռվա համար իհարկե կարելի է մուրաբա պատրաստել, բայց կարելի է ձմերուկի կեղևը չորացնել ձմռան համար։ Դրանից հետո կարելի է օգտագործել նաև այդ չորացած ձմերուկի կեղևը հյութ պատրաստել եւ ելի օգտագործել նմանատիպ հիվանդությունների դեպքում։ Ձմերուկի մեջ գտնվում է մեծ քանակությամբ լիկոպին, որը իրենից հանդիսանում է հակաօքսիդանտ եւ կարողանում է հակակաղցկեղային պրոցեսների դեմ պայքարել, ինչպես նաեւ սրտանոթային հիվանդությունների դեմ։ Պարունակում է իր մեջ այդ հակաօքսիդանտները, իհարկե, սակայն նրանք պետք է նաև պահպանել ձմերուկի մեջ, որպեսզի կարողանա իր մեծ քանակությունը մեր օրգանիզմին ավելի շատ ծառայի։ Իսկ դրա համար պետք է ոչ թե դնել սառնարան ձմերուկը, այլ պետք է պահպանել սենյակային ջերմաստիճանում։ Իհարկե, ամռան տապին շատ քիչ կարելի է պահպանել սենյակային ջերմաստիճանում, սակայն այդպես հակաօքսիդանտները կարողանում են պահպանվել։ Շատ լավ։ Շնորհակալություն, իհարկե, տաքիր է, որովհետև շատ-շատ սիրված միրգ է հանդիսանում։ Իհարկե, սիրված միրգ է հանդիսանում եւ որպես հավելում կարող եմ ասել, որ կամնի վարկած, ըստ որի հին հայկական ոչ սեղ է գուցե։ Եվ այմիշն ի սեղն է, այո։ Պատկերացրու որ այն։ Հուսամ ձմերը ձյունի կարի չես ու նաև իզնի չես ուզիանա։ Այնու ամենայնիվ, որպես հայկական անվանում, ձմերուկը ստացել է իր հայկական անվանումը, ասում են չմերուկ բառից, որը այն ժամանակ հին Հայաստանում նշանակել է անմահ, այնպես որ անմահություն, չմերուկ, մերուկը քու եղբայրը։ Շնորհակալություն Գանե, հետաքրքիր է։ Շնորհակալ։ Հաջողություն։ Եթե այս պահին ձեր սիրտն է լուծած ձմերուկ, ուրեմն շտապեք, իսկ եթե այս պահին քիմիականացված չի։ Այո, իսկ եթե այս պահին արդեն ձեր սիրտը մեկ գավաթ սուրճ ուզեց, ուրեմն ինձ էլ հրավիրեք սուրճի։ Մնացեք մեզ հետ, հետաքրքիր արձևում է։ Առավոտը սկսված է, բարի լույս ու բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր արդեն բաց սենյակում են, հենց այս վարկյանից սկսած եւ հյուրասրահում են նաեւ Անի Գևորքյանը, ռեժիսոր, բարի լույս Անիջան։ Բարի լույս։ Բարի լույս, բարի լույս։ Քանի որ այստեղ եմ հրաշալի։
Կա ինչ-որ հատուկ ձևաչափ, որ ամեն առավոտ արթնանալուն պես նախանցում եք, պարտադիր ձևաչափերը մի կողմ իհարկե, նախանցում եք այդ գործողություններին, գուցե դա սուրճն է, վազքն է, թեյն է, չգիտեմ, ինչպես է սկսում։ Դա սուրճն է, եւ բարի լույսս, որ այսօր էլ արթնացանք, շնորհակալություն, որ այսօր էլ արթնացանք։ Սելա։ Հրաշալի է։ Անի ջան, մի քիչ ուզում ենք գնալ դեպի մանկություն, եթե դա մանկությանն է եղել, հանդիպումը քո հիմնական մասնակցության հետ կամ գուցե պատանեկություն, երբ առաջացավ հետաքրքրությունը։ Այդ արվեստի նկատմամբ։ Ճիշտ ասած, բավականին երկար ճանապարհ էր պետք հասկանալու համար, թե ինձ ինչ է հարկավոր։ Սկզբնական շրջանում ուզում էի հաղորդավարուհի լինել, հա։ Այդ ճանապարհով գնացի դեպի թատերական ինստիտուտ, որ պիտի բացվի բաժինը եւ ես ընդունվեմ, սակայն չբացվեց, ընդունվեցի դերասանական ֆակուլտետը եւ այսպիսով կհասա նրան, որ գտա իմը։ Բայց դերասանության ճամփին նաեւ հանդիպեց ռեժիսորությունը մի օր, ինչպես առաջացավ գաղափարը վեմադրել այն հետաքրքիր պիեսը ներկայացումը։ Քանի որ բակալավրն ավարտելուն պես որոշեցի մագիստրատուրա սովորել, մագիստրատուրայի բաժին ընտրեցի ռեժիսորությունը։ Այդտեղ պետք էր միայն թեզ պաշտպանել, սակայն թեզով չէ, որ պիտի ինչ-որ ստեղծագործական որևէ բան անես, դրա համար որոշեցի բեմադրել իմ կամքով, դա պարտադրված չէր։ Եվ շնորհիվ նաև Էդգար ջան քեզ, մենք ստացանք կատակերգությունը մեր։ Ես ուզում եմ նաև խոսենք առհասարակ այն խնդիրներից, որոնք հանդիպում են հենց երիտասարդ ռեժիսորների, երիտասարդ դերասանների առջև, հատկապես ավելի փոքր քաղաքներում, ավելի քիչ հանդիսատես ունենալու հետ կապված նաև։ Ինչ խնդիրների եք բախվում պարբերաբար եւ ինչպես եք դրան կարողանում հաղթահարել։ Ամենամեծ խնդիրն այսօր դա փորձասենյակ ունենալու եւ դահլիճ ունենալու խնդիրն է, որ դու պիտի ինչ-որ ձևով կարողանաս գտնել, որովհետեւ որևէ մեկը քեզ չի գասի, գիտես, ես իմ սենյակը քեզ կտամ, արի այնտեղ փորձիր։ Այստեղ այնտեղ խնդրելով, փորձել, համոզելով փորձասենյակի հարց ես լուծում, հետո արդեն դե բեմում հանդես գալու, քանի որ դու չես աշխատում որևէ թատրոնի պետական հիմնարկում, պիտի վարձակալես շենքը, որպեսզի կարողանաս այդ ներկայացումը դնել եւ քո դերասանների հետ միասին այդ օրը հաջող ստանալ եւ գումար աշխատել։ Արձագանքներն ինչպիսին են յուրաքանչյուր պես, յուրաքանչյուր բեմադրություն հանձնելուց հետո, ավելի շատ ամենաառաջին խորհրդատուն, նաեւ ամենաառաջին քննադատը քեզ համար ով է։ Ամենաբարդ հարցը։ Ինձ համար ամենակարևորը հանդիսատեսի կարծիքն է, եթե իրենք հավանում են, եթե իրենք ուզում են դա նորից դիտել, ուրեմն մենք հասել ենք որևէ արդյունքի։ Բայց իհարկե մենք տարիքով մասնագետներ ունենք, որոնց կարծիքն ինձ համար միանշան կարևոր է։ Ինչպես էր կոչվում հոլանդացի հանդիսատեսը, հոլանդացի, ես կարող եմ փաստել, որ սա զուտ այնտեղ զբաղված եմ դրա համար եմ ասում։ Փաստիչ, փաստիչ։ Հետո դու փաստիր ես ասում, զուտ այնտեղ։ Բազմաթիվ քանի անգամ, երկու անգամ խաղացին, երեք անգամ խաղացին, ամեն անգամ մոտենում են մեր ադմինիստրատին գլխավոր եւ ասում այս ներկայացում ենք ուզում ենք էլի տեսնել երբ կլինի ու անգամ մեր ադմինիստրատը ուզում է շրջել դա տարբեր գյուղերով, իսկապես հաջողված հետաքրքիր ներկայացում էր եւ հնարավորություն կա նորից վերականգնելու։ Հնարավորություն կա, քանի որ նպատակները ավելի մեծ են։ Իհարկե դժվար ճանապարհով պիտի անցնենք, երազանք ունենք եւ նպատակ ունենք մի քանի ներկայացում պատրաստի ունենալու եւ գուցե ինչ որ մի բան ստացվի երիտասարդական թատրոնի համար։ Շատ լավ, կարևորը հենց նպատակն է, որ կա, մնում է արդեն քայլեր ձեռնարկել։ Նաեւ խոսենք հենց այդ ներկայացումից, որի արձագանքներն այդքան մեծ էին, իսկ այդ ներկայացման հետ կապված որը խոր ուրցշտկում եղել է, որ փորձեք արդեն հաջորդ բեմադրությունների ժամանակ փոխած ներկայացնել այն հանդիսատեսին։ Եղել է ինչ-որ զգեստների հետ խնդիր, որ դերասանին ազատ չի զգացել, ինչ-որ զգեստ ենք փոխել կամ բեմում ենթադրենք դեկորները մի փոքր ավելի ճոխ են եղել, քան առաջին անգամ ներկայացնելու ժամանակ, պատճառը իհարկե նորից եմ կրկնում սեփական դահլիճ բեմ չունենալու խնդիրներ եւ խնդրում ես, որպեսի տան քեզ ինչ-որ մի բան, որ քո բեմն ավելի գեղեցիկ լինի, դու շատ բան ես պատկերացնում, բայց պետք է այդ տեղավորվել ունեցածի մեջ։ Ինչ տվեց Վանաձորի մասնաճյուղը։ Ինչ տվեց այս ուսման տարիները քեզ։ Բացի եթե կա ավելին քան քարտությունն է,
Հիմա արդեն դասավանդման, հիմա արդեն դու ես փորձում։ Դրանք ասենք, բայց եթե արքին նա հենց ուսումնական շրջան։ Ես ինձ քեզնից առաջ անցնել եմ։ Դու միշտ փորձում ես ինձ։ Քանի որ Էդգարի հետ ավելի մտերիմ ենք, ես պատասխանեմ Էդգարի հարցին։ Ակել հրցատոնը այսքանով հավատքով։ Էդգար ջան, ինձ ինստիտուտը տվել է հենց ինձ, ես գտել եմ ինձ այնտեղ, ես դպրոցական տարիներին ավելի կոմպլեքսներով էի, ինչ-որ ամաչկոտ էի, ավելի զուսպ էի, չէի արտահայտվում, ինչ-որ կարծիք եթե ունենայի, կամաչեի, որ եթե սխալ լինի, ինչ-որ խուսափում էի, հիմա ես այն եմ, ինչ-որ կամ, կարող եմ վստահ իմ կարծիքն ասել, հաստատել, ես ինձ եմ գտել ընտեղ և շատ ուրախ եմ պարոն Ազիզյանին, որ այս ինստիտուտը մեզ տվեց։ Իսկ արդեն այն ասաների ուսանողների հետ, որոնց հետ արդեն հիմա աշխատում ես, գլխավոր խորհուրդը կամ առաջարկը որն է եւ ինչ ես փորձում ամենից առաջ փոխանցել այնից ստացել ես, թե նաեւ քոնը դրա մեջ դնելով։ Իմը անպայման մեջ դնելով, անպայման։ Ամենաառաջին բառը երևի աշխատասիրություն, աշխատեք, կարդացեք անընդհատ, անընդհատ, որովհետեւ այսօր ես կամ այնտեղ գուցե դասավանդում եմ, վաղը ես չեմ լինի, ուրիշ դասախոսներ կլինեն, բայց իրենց մնալու է իրենց կարդացածը։ Եթե մարդ չցանկանա, ինչքան ուզում ես, որ ինքը չի սովորելու, պիտի ցանկություն ունենաս։ Արի ջան, դասավանդում ես հայ եւ արտասահմանային թատրոնների պատմություն եւ հետարքիր եկան քեզ համար այնտեղ հարազատ էջեր, որ հատկապես սիրով ես պատմում այդ էջերի մասին։ Իհարկե նշանակ կան, հատուկ թեմաներ ունեմ ինձ հոգի հարազատ, որոնք մի այլ խանդավառությամբ եմ պատմում։ Եվ որոնք են, եթե կարելի է իմանալ։ Դա Արտասահմանյան թատրոնի պատմությունից կառանձնացնեմ իտալական կոմեդի դելարտը թատրոնը, վերածննդի շրջանի դիմակների թատրոնն է, իմպրովիզացիոն թատրոնը, որ ինչքան ուսումնասիրես, կարող ես ուսումնասիրել, որովհետև գունագեղ է այնտեղ ամեն ինչ, եւ իհարկե Շեքսպիրը։ Իսկ հայ թատրոնից։ Հայ թատրոնից Հովհաննես Աբելյան ինձ համար մեր դերասանուհիների խոսքով գագաթնակետն է։ Մասնակցեցիր այս նրա փառատոնին 100-ամյակին։ Այո, անպայման մասնակցել եմ։ Ես այսպեսի մի հարց եմ հետաքրքրում։ Ռեժիսուրա եւ իհարկե նաեւ խաղ, որտեղ դուք եք հենց անձամբ խաղում, կարծեմ խաղում եք նաեւ Բոհեմ կամ Ռային թատրոնում, չէ՞։ Ուզում տարբերությունը նկատենք, ինչ եք զգում, երբ դուք եք բեմադրում եւ ինչ եք զգում, երբ արդեն դուք ինքներդ եք խաղում։ Զգացողությունները ինչպեսին։ Զգացողությունները չափազանց տարբեր են, որովհետև երբ որ դու ես բեմադրել, այդ ամբողջ ընթացքում ներկայացում երբ որ գնում է, դու կուլիսներում կանգնած էսպես լարվում ես քո դերասանի հետ, ինչպես դուր եկավ հանդիսատեսին, դուր չեկավ, ինչներ սխալ, ինչը չէր սխալ, ու հանկարծ ծափերը, որ արդեն ինչ որ մի հատ մեծ բեր է ընկնում քո սերից, այդ հաճույքը, որ այդ պահին դու զգում ես, աննկարագրելի է, որ ուզում ես բոլորին գրկես մի հատ համպրես ասես շատ ապրեք, բայց ցավում եմ նրա համար, որ ես չեմ կարող գնալ նստել դահլիճում հանգիստ եւ վայելել այդ ներկայացումը, որտեղ լարվածությունը չի թողնում։ Իսկ երբ ես եմ խաղում բեմում, դա մի փոքր այլ է, որովհետեւ հիմնականում խաղում եմ մանկական ներկայացումներում եւ չեմ կարող այդպես ավելի, բայց խիստն է այս պարագայում, չէ՞, ավելի խիստ հանդիսատես հենց փոքրիկներն են։ Գուցե փոքրիկներն են, բայց ամենախիստ քննադատը դու ես ինքդ քո հանդեպ, քո նկատմամբ։ Այնտեղ մի քիչ ամեն ինչ ուրիշ է, ճիշտ է, շատ էներգիա է տանում մանկական ներկայացումը, անդադ վազվզում ես, ինչ որ փորձում ես երեխաների հետ կոնտակտի մեջ լինել, բեմադրելը ավելի եմ սիրում։ Եթե չեմ սխալվում, Մոխրոտի ներկայացման մեջ աղջիկներից մեկն էի։ Այո։ Հաջողված ես, եւ հետաքրքիր է, կյանքում փնտրում ես քեզ համար պրոտոտիպեր այդ կերպարը բերելու բեմ, թե ուղղակի ստեղծում ես բեմը։ Հիմնականում ստեղծում եմ անկեղծ ասած, բայց կան հատուկ ինչ որ տիպաժներ, որոնք ես ի մեջ ֆիքսում եմ, այս այդ աշխիր քեր բարի կարելի է օգտագործել։ Այս պահին ինչով եք զբաղված, ինչ որ հետաքրքիր, արդեն նոր գործ կա։ Այս պահին սկսում եմ նոր գործ, կատակերգություն։ Առայժմ անունը չեմ հնչեցնի, որովհետև ցավոք սրտի չար մարդիկ շատ են։ Ընթացքի մեջ կլինի գործը, հետո արդեն կխոսվի դրա մասին։ Հուսամ, որ ամեն ինչ լավ կլինի, որովհետև մեր հանդիսատեսի կողմից համոզված են, որ շատ սպասված եւ սիրված գործ է այն, ինչ որ ես եմ ընտրել։ Շատ լավ, քանի որ ինձ հուշում են, որ ժամանակահատվածն էլ մոտենում է իրավարտին, յուրաքանչյուր նախաձեռնած քայլում, յուրաքանչյուր նախաձեռնած գործում այն հաջողություններ ենք ձեզ մաղթում։ Շատ խոսքը լորեցի հանդիսատեսին այն մարդկանց հետ։ Ես միայն լորեցի։
Ամբողջ կապանում են մեզնավ, ինչու կապանի հանցածես, ինչ որ բան չի կարող։ Էդգար ջան, սկզբից լորեցի, հետո նաև բոլորին, հա՞։ Որպես մարզային հաստանք էլ։ Կաշառեցի, լավ, ենթադրենք, անցանք։ Ինչ կուզեք, որ տեսնեք այսօր թատրոնում, բեմում, կուլիսներում գուցե նաև։ Կուզեմ տեսնել նվիրում, սեր դեպի թատրոնը, արվեստը, որովհետև առանց դրա մեր կյանքը առանց դա անհետաքրքիր է։ Ուզում եմ, որ հավատարիմ լինեն և հաճախ-հաճախ են թատրոն, նոր էներգիա, նոր լիցքեր ստանալու համար և պահանջեն բարձր մակարդակ։ Մենք էլ ձեզ շատ-շատ ապահարություններ ենք մաղթում, որոնք այդքան ձեզ ոգևորում են, ինչպես դուք նշեցիք։ Շնորհակալ եմ անչափ։ Շնորհակալություն քո գեղեցիկ ներկայության համար, իսկ այժմ մենք պետք է անմիջվենք, որից հետո կվերադառնանք։ Իմացեք մեզ հետ։ Արի հիշեցնենք Գրանի Գևորգյան Բացենյակում, ռեժիսոր և դերասանուհի։ Հաջողություն, հաջողություն։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք ճանապարհեցինք մեր հրաշալի հյուրին, բայց ուզում ենք շարունակել նախկինում սկսված թեման, թե ինչպես են մասնագետները եզրակացնում մարդկանց դեմքի որևէ դետալից մարդու տեսակի էության մասին։ Մենք խոսեցինք հոնքերից, ապա աչքերից, իսկ հիմա ուշադրություն խոսում ենք քթից, և առաջինը սա է. այն մարդիկ, ովքեր ունեն երկար քիթ, սովորաբար այդ մարդկանց համարում են որպես պահպանողական մարդիկ։ Հարգելի հեռուստադիտողներ, երկար ու լայն քիթն էլ կայուն բնավորության ու հանդարտ խառնվածքի մասին է խոսում։ Կարճիթը խոսում է լավատես ու բարեհամբույր լինելու մասին։ Ոսկրոտ քիթը մատնում է տիրոջ թույլ կենտրոնացվածությունը։ Եթե ունի նաև փոքրիկ սապատ, ապա ձեր առջև հպարտ, համառ, ագրեսիվ և վճռական խառնվածքի տերազնավորություն է։ Նախ քիթը խոսում է այն մասին, որ տվյալ անհատականությունը մշտապես քտնաջան աշխատանքի մեջ է գտնվում իր կյանքում և հասնում է դժվարության յուրաքանչյուր հաջողության ժամանակ։ Եթե քիթը երկար և տափակ է, ապա ձեր առջև հաշվենկատ և սառ անձնավորություն է։ Եթե կնոջ քիթը փոքր է, ուրեմն նա ավելի քան խանդոտ է։ Իսկ անանց բարձր առաջ մղված քիթը խոսում է տղամարդկանց հետ բարձր դիրքի համար մրցակցության մասին, ահա թե ինչ հետաքրքիր է։ Եթե քիթը երկար ու տափակ է, դա սառը և հաշվենկատ բնավորության նշան է։ Արծվի կտուցի նմանվող քթածայրը վրեժխնդրություն է նշմարում։ Ամբողջական մեծ դուրս ցցված քթածայրը վկայում է բարեսրտության, ջերմության, ինչպես նաև անձնագոհության պատրաստ խառնվածքի տեր մարդու մասին։ Վերթեքված քիթը բարոյականության, բայց գաղտնիքներ պահելու անընդունակության նշան է։ Եվ հարգելի հեռուստատեսողներ, ահա թե ինչպես կարելի է մարդու բնավորության մասին փորձել հասկանալ, ինչպիսի խառնվածք նա ունի, ընդհանրապես նայելով նրա դիմագծերին։ Մենք փորձեցինք այսօր հասկանալ դա հոնքերի ձևից, փորձեցինք հասկանալ աչքերից, նրա հայացքից, չափից, և ահա նաև քթից փաստորեն կարող ենք որոշել, թե ինչպիսին է նա վերջապես ձեր դիմացին, ինչ բնավորություն ունի։ Այս փաստորեն 21-րդ դարում հասանք նաև նրան, որ դեմքերն ասացի, որ նույնպես փոփոխվող է, սովորական ուղղակի հոնք չէ, որ հանես, նույնպես քիթը դրախոխում են, բայց ամեն դեպքում յուրաքանչյուր մարդ պետք է գիտակցի, որ իր քիթը գեղեցիկ է և իր դեմքին համապատասխան կա, չէ՞, որ ենթադրենք մարդու երեսը մի քիչ լայն է, մի քիչ ավելի մսեղ է և դրա համապատասխան մի քիչ մեծ քիթ ունի և նա փոքրացնում է այդ դեպքում մի քիչ անհամաչափ է կարծես դառնում քիթը դեմքի հետ, դրա համար յուրաքանչյուր մարդու դեմքին պետք է իմանա, որ գեղեցիկ է ամեն ինչ ստեղծված։ Էդգար ուզում էր ավելացնել, ինչ որ բնական է, դա է ճիշտը, հա փաստորեն, դա էր ուզում ասել։ Դու այսօր անընդհատ կանանց գեղարվեստական մշակման մասին դեմ ես նրանց նկատում, դեմ ես պայքար։ Տղամարդիկեր են, չէ՞, փոխում արդեն, բայց տղամարդիկ քիչ են երիփոխում։ Դրամատիկ սիրում են ամենակարևորը իրենք ինչպես կան, այս է պակասում կանանց սիրել։ Սիրեք ձեր դիմացին ինը այնպիսին, ինչպիսին, որ նա կա, իսկ եթե դա… Նաև մեզ ինքնես, կարիք ունենք մեզ ինքնես ընդունելու այնպես ինչպես կանք։ Համաձայնը։ Եվ որ փոխում ես դիմացինիտ, ուրեմն սկսում ես նրան արդեն չընկալել այնպիսին, ինչպիսին, որ նա կա։ Հարգելի հեռուստատեսողներ, եկեք ընդունենք միմյանց այնպիսին, ինչպիսին, որ մենք կանք, առանց խաղալու, առանց ավելորդ ձևականությունների, կասում եմ այդպես ավելի հետաքրքիր է կյանքը։ Մնացեք մեզ հետ, հետաքրքիր միանշանակ արջևմը։ Եվ հիմա պետք է վայելենք 6 մորային կադրի, որից դուք վերադառնանք։ Արի այսօր 7-ը վայելենք, ես 7 թիվը շատ եմ սիրում երևի։ Չեմ կարծում, որ քո սերը ինչ-որ բան կփոխի ռեժիսորի ֆորմատին, այլ ամեն դեպքում։ Տեսնենք, ռեժիսոր չի փոխի իմ սերը այս ֆորմատում։
Սիրելի հեռուստատեսողներ, եկավ շատերի կողմից սիրված բաժիններից մեկը, այն է տատիկի դեղատոմսը, եւ այս պարագայում խուսափում են քիմիական քսուկներից, դեղագործների կողմից պատրաստված միջոցներից եւ հետեւում են բնության այն մեջ հրաշալի կոմպոնենտները պարունակում մեր առողջության համար եւ այս դեպքում մեզ օգնության է հասնում ընկուզենին։ Եվ ահա թե ինչ են կանոնում։ Ընկուզենին ինչ կարող անել։ Ընկուզենու տերևները օժտված են նյութափոխարանքությունը լավացնող, թարախային վերքերը բուժող, բորբոքային պրոցեսները ճնշող հատկություններով։ Կարելի է նույն նպատակների համար օգտագործել նաեւ սպիրտային լուծույթը։ Գիրադասել է տերևներն ու 7000 ընկուզներն այդ նպատակով հավաքել գարնանը։ Չորացած տերևներից պատրաստում են քսուկ, ձեթի եւ մոմի հետ միասին, որը նույնպես օժտված է տերևներին հատուկ բուժիչ հատկություններով։ Եվ այս պահին մի քանի կիրառական դեղատոմսերի հարկ է, որոնք գրանցել են մեր տատիկները, ներկայացնեմ։ Մեկ ճաշի գտալ 4 տերևները 2 ժամ պահել նոր եռացրած 1 բաժակ ջրի մեջ։ Եվ իհարկե փակել անպայման ապսեն։ Երեխաներին տալորական 3 անգամ 1 թեյի գտալով դեղնախտի, ռախիտի, վերանշված հիվանդությունների դեպքում։ Այս թուրմով կարելի է նաև ողողել կոկորդն ու բերանը հարգելի բարեկամներ, բորբոքային բոլոր պրոցեսները այն դադարեցնելու եւ վերացնելու հատկություն ունի։ Եվ կարծում եմ այն ոչ ընկույզը առհասարակ շատ կարևոր է հենց մեր նյութափոխանակության համար, յուրաքանչյուր քայլափոխի կարող եք նաև օգտագործել, որպեսզի այն երբեք խնդիրների առաջ ձեզ չբերի։ Նաև շարունակող խիոդը նույնպես մեր օրգանիզմի համար շատ կարևոր է, եւ ուզում եմ հիշեցնել եւս մեկ անգամ, եւ կարելի ասել իմ արդեն իմն եմ դարձրել իմ մեթոդը, իմ դեղատոմսը ընկուզենու հետ կապված, նրա տերևները շատ օգտակար են մեր մազերի համար, տղամարդիկ հատկապես ուշադիր լինեն, նրանով պատրաստված թուրմը բավական օգտակար է մազերի մազաթափության դեպքում, մազաթափությունը կանխելու դեպքում, այսպես ասած։ Իսկ Անահիտ, ինչու ես ժպտում։ Հա, որովհետեւ պրոֆեսորն ինձ ասում է, որ Ֆորտունա հեռուստաընկերության հարակից տարածքում կամ մի ինկուզենի, որտեղ ես հաճախ եմ գտնվում, դա ինձ հուշում։ Դե ինչ կարծում եմ, հիմա տարվա այն ժամանակահատվածն է, որ ավելի ու ավելի շատ է տարիքներ, այո, ինկուզառատ ժամանակահատվածն է, օգտագործեք, հատկապես շատ օգտակար է, ինչպես արդեն մենք հասկացանք, թարախային եւ շատ բորբոքային պրոցեսների ժամանակ պայքարող լավագույն միջոցը հանդիսանում է հենց ընկուզենու այս սեզոնի տերևները մասնավորապես։ Դե ինչ տատիկներն այս ֆիխորտներ են տալիս, իսկ մենք պետք է պարզապես կիրառենք, որպեսզի վաղը մյուս օրը երբեք խնդիրներ չունենանք մեր օրգանիզմի հետ կապված հարգելի հեռուստատեսողներ, դուք մնացեք մեզ հետ, հետաքրքիր շնորհակում եմ անալ արջևում Ինտերֆուտբոլ, հա։ Այո։ Խոսքը փոխանցում ենք մեր գործընկերոջը, Դավիթ, դու եթերում ես։ Ցավոք սրտի, մեր ընկուզենին արդեն ընկուզաթափվել է եւ ստիպված պետք է գողանալ հարևանի ընկույզները։ Գալիս ես գնանք եթերից հետո գողության։ Այո, բաղչագող գնանք, հայերեն ասած, մեր լեզով։ Բաղչագ դու քո լեզու բաղչագող։ Լորեցիկ։ Այո։ Լորեցիկ բաղչագող են բոլոր ասում։ Այո, գնանք բաղչագող ես ո՞ն այդ։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, մի քիչ հետո մենք արդեն ընկույզներով։ Ինչ է դուք ֆուտբոլ դիտեք, մենք ընկուզներով տղավարկ վերադառնանք։ Չէ, չէ։ Չենք վերադառնա տաղավար, ընկուզներով կվերադառնանք տաղավար։ Ասա, որ հա մենք արդեն եթերում ենք փաստորեն։ Հարգելի հեռուստատեսողներ ջան, ինձ դուք դիտում եք Ինտերֆուտբոլի Դավիթի պատրաստած հետաքրքիր տեսանյութ, ես ու Էդգարը արագորեն գնացինք բաղչագող, այո։ Եվ տեսնում եք ընկուզներով վերադարձել ենք հավար։ Այո, եւ ահա, այսպեսի ընկուզային իրավիճակ է մեր եթերում եւ փաստորեն հասցեցինք մենք ընկուզներ։ Բայց դու դաղալ ես անում, Էդգար։ Դու 2 հատ ունես։ Ես 3 հատ ունեմ, Անահիտ։ Այսպեսին է դար շատ նրբանկատ է։ Եվ ասեմ, 4-ն էլ գայից մոտ ուղղակի նա փուչ էր, այսպես ասած։ Փուչ էր։ Քո բախտից։ Սելի երսայտողներ, եւ ուզում ենք Դավիթ Սահակյանից հետո տրամաբանական անցում անել եւ շարունակել ֆուտբոլի թեման եւ խոսել ֆուտբոլի արքայի մասին։ Այո, այսօր խոսելու ենք Պելեի մասին, եւ նա իսկական անունն է Էդսոն Արանտես դու հանդես եկել։ Այո։ Հանդես եկել Բաուրու Սանտոս եւ Նյու Յորքի Կոսմոս թիմերում 50-ից 55, 56-ից 74 եւ 75-ից 77 թվականներին։ Խոսում ես, որովհետեւ դու տեսնում ես, որ ես ունեմ ընկուզներ եւ շատ արագ հիմա այն կուտեմ, իսկ դու այդ ընթացքում կարող ես քո ընկուզները փորձել համտեսել, իսկ ես կներկայացնեմ, թե Պելեն էլ ինչ է արել։
Նրան է պատկանում բրազիլական երկու ռեկորդ սերի բարեկամներ. 1958 թվականին 30 խաղում խփել է 58 գոլ։ Եվ Սանտոս Բոտաֆոգո հանդիպման ժամանակ 13-0 11 գոլի հեղինակը վերջինս ընդհանուր առմամբ դարձել է 1284 գոլի հեղինակ 1363 խաղում, ասել է թե աստվածին։ Եղել է Բրազիլիայի սպորտի կոնֆեդերացիայի նախագահ, 1950-ականներին սկսել է խաղալ տրես Կարոկաս քաղաքի Բաուրու թիմում, 1956 թվականին տեղափոխվել է Սանտոս և 15 տարեկանում հանդես գալով Բրազիլիայի առաջնությունում առաջին մրցաշրջանում խփել է 32 գոլ, ահա թե ինչու է նա ի վերջո արքան։ 1957 թվականին էլ 16 տարեկանում ընդգրկվել է Բրազիլիայի հավաքական և առաջին գոլը խփել է Արգենտինայի դարպասը։ Գոլ Բրազիլիայի ազգային հավաքականում անցկացրել է 93 խաղ և խփել է 77 գոլ, աշխարհի երակի չեմպիոն է 1958-ին, 62-ին և 70 թվականներին, 1958 թվականի և 1980 թվականի աշխարհի առաջնությունների լավագույն ֆուտբոլիստն է եղել, մասնակցել է նաև 1966 թվականի առաջնությանը Լիբերտադորեսի գավաթի և միջմայրցամաքային գավաթի խաղարկություններին հաղթող 62-ին և 63 թվականին, 70 թվականին աշխարհի լավագույն մարզիկ, հարավային Ամերիկայի լավագույն ֆուտբոլիստ, դա արդեն 1973 թվականին, իսկ 50 թվականին նա սկսել է խաղալ տրես Կարոկաս քաղաքի Բաուրու թիմում, 56 թվականին նա տեղափոխվել է Սանտոս և 15 տարեկանում հանդես է եկել Բրազիլիայի առաջնությունում առաջին մրցաշարում խփել է 32 գոլ, 57 թվականին նա 16 տարեկանում ընդգրվել է Բրազիլիայի հավաքականում, այսինքն 15 տարեկանում արդեն դարձել է ֆուտբոլի աստղ։ Այո, եւ ողջունենք բոլոր ֆուտբոլասերներին, հատկապես ովքեր առանձնացնում են, հա, Պելեի խաղը առանձնացնում են, որովհետեւ երկրպագում են նրան, եւ առհասարակ բոլորին, չգիտեմ, այսօր ֆուտբոլ հեռարձակվելու է ինչ-որտեղ ձևաչափով, թե ոչ, ամեն դեպքում ողջունում ենք ձեզ, եւ եթե պատրաստում եք ֆուտբոլ դիտել, ուրեմն նաեւ մաղթում ենք բարի ժամանց։ Եվ իհարկե շնորհավորենք բոլոր ֆուտբոլասերներին ու նաեւ Պելեի բոլոր երկրպագուներին, ու ինչու՞ չէ՞ Պելեին, Էդգար, ինչո՞ս։ Իդե բանայդ ճպ-ճպ հարցով նայում ես։ Ուղղակի ինձ գիտես ինչ հետ արքի, Պելեին է զանգել, ասում է երբ եքի մասին հաղորդելու, անհամբեր սպասում հենց բաց սենյակին եւ այլն։ Որ համարի դես անկեր։ Այո։ Ուղղակի ձերքիս էր զանգել, ձերքիս, ո՞րն է համար չէ զանգել։ Դա Էդգար ջան, դուք մնացեք ֆուտբոլային կրկերի մեջ այսպես տոգորված եւ անհամբեր սպասելով, թե երբ է գալու արդեն աշխարհի առաջնությունը, ցավոք սրտի մենք դուրս մնացինք աշխարհի առաջնությունից, ես չեմ հետևում ֆուտբոլին, բայց արդեն տեղյակ եմ, որ մենք ցավոք սրտի զարմացած եմ, որովհետեւ չեմ հասկանում, ինչպես կարող է զանգահարել Պելեն ձերքին, ոտքին ասելի մի քիչ կհավատայի, թող ձեր օր այսօր լցված լինի բարձր դրամատրությամբ, կապչունի հաշիվը 1 2 3 4 5, կարևորը որ դրամատրությունը բարձր լինի, իսկ այսօր այս խաղը ավարտվեց օգուտում, օգուտ Էդգար Կարապետյանի։ Այդպես որ ասացի հաշի մասին, իշեցի այն հաշի մասին, ասում է, ի՞նչ է նշանակում խորհրդանշում այդ հարսանեկան ավտոմեքենայի վրայի օղակները։ Ի՞նչ խորհրդանշում։ Դա խորհրդանշում է հարս փեսայի նախնական հաշիվը 00։ Խաղն ավարտված է հարգելի։ Միշտ եթե ինչ որ հաշիվներ ավելանա ընտանեկան փոխհարաբերությունը, ապա դա լինի կոմպլիմենտների հաշիվին, դա լինի գեղեցիկ անակնկալների հաշիվ, եւ միշտ լավ բաներով հաշիվն է բարձրանա։ Ես հասկացա, թե դու այսօր եթերից հետո ուր ես գնալու, իսկ դուք մնացեք մեզ հետ, հետաքրքիր արջևումը Ֆորտունա Մարզային այս բանդարատվություն առաջարկում, մենք կհանդիպենք եթերում ձեզ հաճելի շաբաթ և կիրակի, հաճելի հանգստյան օրերին, նաև մաղթում կհանդիպենք, լավ մնացեք, ժպտացեք, լայ մնացեք, բարի։